Սիրելի հեռուստադիտող, բարի լույս եւս մեկ անգամ, լավ ու բարի օրը, մաղթում բարձր տրամադրություն եւ այսօր ունեմ հնարավորություն զրուցելու արվեստի մի տեսակի մասին, որին այսքան ժամանակ չէինք անդրադարձել, բայց վստահ եմ, որ կա անհրաժեշտությունը եւ կա նաեւ ձեր աջակցության հնարավորությունը եւ գուցե նաեւ անհրաժեշտությունը, որպեսզի այս ոլորտը ավելի ամրանա, ավելի մեծ հետաքրքրվածություն առաջացնի եւ տա մեզ հնարավորություն մեր մարմնի ճանաչման, որովհետեւ կարծեմ սա արվեստի այն ճյուղն է, որը կտա հնարավորություն մարմինը ավելի լավ ճանաչելու, կարդալու եւ զգացողությունները մեկնաբանելու։ Մեր հյուրն է այսօր Մնջախաղի պետական թատրոնի դերասանուհի Մերիկ Իրակոսյանը։ Բարի լույս, սիրելի, շնորհակալ եմ, որ ընդունեցիք հրավերը եւ ժամանակ կիսեցիք մեզ հետ։ Նախ, որքանով ըստ ձեզ հարմարավետ հարթակ է ստեղծագործական միտքը եւ պատկերացումները արտահայտելու համար, այն որ ձայնը չի մասնակցում եւ միայն դիմախաղի եւ մարմնի պլաստիկայի շարժումների միջոցով պիտի արտահայտվես, այստեղ հատուկ վարժանքներ կան, որոնք զսպում են մարդու խոսքը եւ այսինքն կա հոգեբանական աշխատանք, որը տալիս է հնարավորություն լիարժեք ներկայանալու այս հարթակում։ Այո, մենք բազմաթիվ տրեյնինգների տեսակներ ունենք, որոնց ժամանակ հենց այդ process-ներն ենք անցնում եւ փորձում ենք, այսպես ասած, ձայնի զսպման, իրական ձայնի զսպման խնդիր չկա։ Նույնիսկ տրեյնինգներ կան, որտեղ մենք ձայն օգտագործում ենք, մեզ մոտ խոսք չկա, բայց ձայն, էմոցիոնալ զգայական ձայններ երբեք չի արգելվում, այսինքն մեր ներկայացումների ժամանակ կան։ Եվ մյուս կողմից դա տրեյնինգների ժամանակ, իսկ բուն ներկայացումների ժամանակ արդեն, երբ որ ձայնը չկա, առավելությունը տրվում է արդեն ժեստերի լեզվին եւ մարմնի լեզվին, որ ավելի միստիկ է իմ կարծիքով եւ ավելի զգայական է, քան խոսքը։ Իսկ սկզբանե ձեր ընտրությունը եղել է հենց այս ուղղվածությունը որպես դերասանուհի, իսկ սկզբանե ձեզ էստեղ եք տեսել արժեքության զգացումը այս հարթակն է ձեզ համար ապահովել։ Ես նախկինում պարով էի զբաղվում, հետո պատահական ընկերուս միջոցով իմացա Մնջախաղի թատրոնում գործող ստուդիայի մասին, այցելեցի եւ այնց անմիջապես կարելի ասել երկրորդ փորձից արդեն հասկացա, որ այնը ինչ երկար ժամանակ փնտրել եմ։ Դե եթե անդրադառնանք Մնջախաղի պատմությանը, ապա կհասկանանք, որ շատ հաճախ այն զուգահեռվել եւ նույնացվել է պարի հետ, այնպես որ մեկը մյուսին լրացնող, ինձ թվում է, եզրույթներ են եւ օգնող հարթակներ են, պաշարի առումով պարը կտա այն հագեցվածությունը ֆիզիկական պատրաստվածության, որը այլ ավելի ներդաշնակ կդարձնի Մնջախաղ հասկացությունը։ Եկեք ներկայացնենք հեռուստադիտողին սպասվող իրադարձությունը, որը կտա ավելի լայն պատկերացումի հնարավորություն։ Նախ, վերջին տարիներին ըստ ձեզ արդյոք հետաքրքրվածությունը մեծացել է Մնջախաղի հանդեպ, թե ոչ, այսինքն օրինակ դուք ղեկավարում եք ստուդիա, կա իսկապես հարկ նման օրինակ ստուդիաների, որը կարող է երկու կողմի առումով բավարարել եւ պահանջարկը եւ առաջարկը։ Կարծում եմ վերջին տարիներին առհասարակ շարժման նկատմամբ հետաքրքրությունը մեծացել է եւ արվեստի միջոցով շարժման առավել եւս, որովհետեւ ժամանակակից թատրոնի տենդենսներն էլ հիմա արդեն շատ գնում են դեպի շարժումը եւ դեպի մունջ թատրոնը։ Այսպիսով կարծում եմ, որ պահանջարկը վստահաբար կա, այո։ Իսկապես ճիշտ եք ասում, շարժման հանդեպ ուշադրությունը մեծացել է, յոգան էլ կարող ենք այստեղ հաշվի առնել, որ դարձել է ավելի տարածված միջոց ինքնաճանաչման, գուցե խաղաղության վերգտման։ Եվ առհասարակ մարդիկ սկսել են մարմնով ավելի շատ զբաղվել հիմա, թեկուզ պարզապես մարզվելու տարբերակով ավելի հաճախ են զբաղվում եւ գնում մարզասրահներ, քան մի քանի տարի առաջ։ Գլխավոր նախապայմանը, որը կարող է օգնել մարմնի լեզուն ճանաչելու հարցումը, ձեզ ո՞րն է։ Այսինքն, գուցե գրականության հետ կապված ինչ-որ պաշար, որը կտա հնարավորությունը, գուցե ներքին ներդաշնակության, ի՞նչն է, որ այն գլխավոր հիմքն է, որը թույլ կտա ճանաչելու մարմինը։ Սեփական մարմնի մասին է խոսքը։ Կարծում եմ, դա կոմպլեքս վարժությունների, կոմպլեքս տրեյնինգների շարք է, որոնք կբերեն դրան, որ դու կարող ես արդեն ավելի լավ ճանաչել մարմինը։ Դա ինքդ քեզ հետ մեծ աշխատանք է, այսինքն դրա մեջ ներառվում են եւ ֆիզիկական վարժություններ, եւ աուտոտրեյնինգային process-ներ, եւ պարզապես ընթերցանություն, երաշտություն, այսինքն ամեն ինչը։ Կարծում եմ, արվեստի բոլոր ճյուղերը
Այստեղ ոչ թե պաստորեն միայն բնատուրոշվածությունն է, որ տալիս է մարմնին ճկուն ներկայանալու հնարավորություն, այլ նաև բազա է, որին պետք է ծանոթանալ, վարժություններն, որոնց միջոցով պետք է ձերբազատվել մի շարք բարդություններից, ել ավելի լավ ճանաչել մարմինը, ներդաշնակվել և այստեղ արդեն մոտենալ այս արվեստի կատարյալին։ Դասընթացի, բայց դասի գլխավոր առաքելությունը որն է, ինչի համար եք այն կազմակերպում, որպեսի այս արվեստը ավելի ճանաչելի դառնա, որպեսի մարդը ավելի ներդաշնակ լինի, որն է գլխավոր խնդիրը։ Գլխավոր խնդիրը արդեն նախկին հարցի մեջ ասացինք, այսինքն որ հետաքրքրվածություն շատ կա հիմա մարդկանց մեջ շարժման նկատմամբ առհասարակ, եւ կարծում եմ, որ հիմնական խնդիրը իմ կողմից հնարավորություն ընձեռել մարդկանց ավելի լավ ճանաչել մնջախաղը, ավելի լավ ճանաչել իրենք իրենց, այսինքն հնարավորություն ունենալ ինքնազարգացման, ինքդ քեզ հետ աշխատանքի վարման, կուզեի այս ուղղությամբ տանել, այսինքն կուզեի, որ մարդիկ կարողանան հնարավորություն ունենալ ծանոթանալ այս աշխարհի հետ, որովհետև շատերի համար մնջախաղը ինչ-որ ֆանտաստիկ մի արվեստ է, որը իրենցից շատ հեռու է և անհասանելի։ Այսինքն, չէ ուզենա ցածրացնել մնջախաղի մակարդակը, այլ ուղղակի կուզենայի մարդկանց ավելի մոտիկից ծանոթանալու հնարավորություն տալ, ճանաչելի դարձնել ավելի, այո, ավելի ճանաչելի դարձնել, այդ դեպքում դառնում է ավելի սիրելի։ Ունենք արդյոք ցեզ արդեն ձևավորված դպրոց, այն որ ունենք անհատներ, որոնք ճանաչելի են, հիշելի են, յենգի բառովին կարող են կանդրադառնալ նախքան դա Եվրոպայում ներկայացող անհատների, ովքեր հայկական ազգանուններ են կրում եւ այս դպրոցի շարունակողներն են, բայց մեր տարածաշրջանում ունենք արդյոք արդեն ձևավորված դպրոց, որը կարող է զարգացում ապահովել եւ ինչ որ նոր խոսքով ներկայանալ աշխարհին։ Մեր տարածաշրջանում հիմա այսպես գովաս չհնչի, բայց կարծում եմ մնջախաղ, Երևանի մնջախաղի պետական թատրոնը շատ մեծ գործ է անում այդ իմաստով, եւ դա չեմ ասում որպես թատրոնի դերասանուհի, այլ առհասարակ նայում եմ որպես այսպես ասած այդ արվեստից քիչ թե շատ հասկացող մեկը, տարածաշրջանի մակարդակով, որ հաստատ Հայաստան Երևանի մնջախաղի պետական թատրոնը բարձր դիրքեր է գրավում, եւ այն ներկայացումները, որոնք մեր թատրոնում բեմադրվում են, քիչ է ասել պարզապես, որ դրանք մնջախաղային ներկայացումներ են, դրանք իսկապես բարձր թատերական մակարդակի ներկայացումներ են, իհարկե մունջ ժանրում ներկայացված։ Կարծում եմ, որ մեր թատրոնը իսկապես լուրջ քայլեր անում է։ Թատրոնը, այո, բայց արդյոք դրանք հիմնված են հայկական դպրոցի առանձնահատկությունների վրա, այսինքն տարածաշրջանային առանձնահատկություններ, սկսած մտածողությունից, վերջացրած բնավորությունից, կամ մեթոդներ, որոնք սկսել են կիրառվել հենց մեր տարածաշրջանում, ելնելով նույնիսկ ֆիզիկական տվյալներից, որովհետև ամեն տարածաշրջան իրեն բնորոշ ֆիզիկական տվյալներ է ապահովում։ Այս հարցում կա ինչ-որ նորություն, որը մեզ է պատկանում եւ կարող անի բեմադրություններում արկա է հայկական մնջախաղի տարերը, մի քանի ներկայացումներ ունենք, որտեղ հին հայկական մնջախաղի, այսպես ասած, դպրոցի շարունակությունն է փորձում ցույց տալ պարոն Դադասյանը, ինչպես նաև այնտեղ մանրանկարչության ուղղությամբ շեշտեր կան, այսպես կարծում եմ, որ Ժիրել Դադասյանի ներկայացումները հստակ ուղղվածություն ունեն, այդ իմաստով բացառիկ են, որովհետև եթե համեմատելու լինենք եւ տարածաշրջանի եւ թեկուզ եվրոպական դպրոցների հետ, հստակ ձեռագիր ունեն, այնտեղ շատ հստակ դրված է հայկականությունը, առանձնանալու հնարավորություն ունենք եւ ճանաչելի լինելու հավանականություն կա, շատ էթնիկ մնջախաղ է, այո, շատ կարեւոր ու հետաքրքիր է, եւ ինձ դուր է գալիս, որ մեր ժամանակը մի փոքր թելադրում է էթնիկ եզրույթներին անդրադարձի, սկսած ջազային երաժշտությունից, վերջացրած թատերական ներկայացումները, շատ կարեւոր է այդ անդրադարձը, սա մեզ ավելի
մեծ ճանաչման եւ ավելի ամուր ճանաչման հնարավորություն է տալիս, առանձնանալու հնարավորություն է ստեղծում եւ կարեւոր է, որ առանց խոսքի արվեստը նույնպես կարողան մեր շարժումի միջոցով, դիմախաղի միջոցով առանձնանալ էթնիկ առանձնահատկություններով։ Բաց դասի մասին խոսենք եւ փորձենք ներկայացնել, որքանով այն կիրառական է լինելու, այսինքն որ գործառնական, այսինքն տալու է հնարավորություն հանդիսականին մասնակիցը լինելու, թե սա ավելի ցուցադրական եւ ավելի ներկայացվող խոսքով եւ շարժումով բացատրվող երևույթ է լինելու։ Չէ, մասնակիցներին հնարավորություն է տալու մասնակցել, այսինքն նախ եւ առաջ, որովհետեւ վստահաբար շատերը կարծում են, որ դա ինչ-որ ժանր է, որ իրենց համար անհասանելի է եւ ես չեմ կարող դա անել, ես չեմ կարող այդ ամեն ինչի մեջ լինել։ Սա հնարավորություն է, որպեսզի ամեն մեկը, եթե ցանկություն ունեցել է երբևիցե, փորձի մտնել այդ աշխարհ այնքանով, ինչքանով որ այդ օրը իրեն կարող է թույլ տալ։ Իսկ ես ընդհանրապես պետք է փորձեմ օգնել։ Այսինքն հստակ կապ է լինելու, դա շատ կարևոր է անմիջականություն եւ հնարավորություն ստեղծելու հավանականություն է։ Շատ շնորհակալ եմ նախաձեռնության համար եւ բացի դա, որ այս արվեստի զարգացումն եք ապահովում, հետաքրքրված եք այս արվեստով եւ անկախ բոլոր դժվարություններից, որոնք առաջացան Մնջախաղի թատրոնի ճանապարհին, այնուամենայնիվ նվիրյալն եք եւ ի վերջո ունեցաք հնարավորություն արդեն սեփական հարթակում, այսինքն տարածքում, որտեղ որ մտածողություն կարող է ներկայացվել, պատկերացում կարող է ներկայացվել եւ արդեն կարող է ձևավորվել մթնոլորտ։ Ինձ համար մարմնի լեզուն իսկապես հետաքրքիր երևույթ է եւ գրականության միջոցով արդեն ունեցել հանդիպելու ֆենոմենին մարմնի լեզվի, անխել դեկուացեն ունի ուչիտիլ տանցը ստեղծագործություն, որը շատ հստակ ներկայացնում է, թե որքան մարդը կարող է մարմնի շարժման միջոցով հասնել կատարելության, ներքին խնդիրների լուծում տալ, ներդաշնակվել, այսինքն սա իսկապես մի կարևոր արվեստ է, որը զարգացման եւ մարդկության ինքնաճանաչման կարևոր հարթակ է, որի պահպանումն անհրաժեշտ է։ Շատ շնորհակալ եմ, տեղեկացնենք հեռուստադիտողին հունվարի 27-ին ժամը 18:30-ին Թումանյանի Հովհաննես Թումանյանի ներողություն տուն թանգարանում։ Թանգարան։ Դե ինչ որ չափով նաեւ տուն թանգարան է, որովհետեւ փորձել են իր Թիֆլիսյան տան պատկերը ստանալ, այնպես որ էլի մթնոլորտը եւ շունչը կատան։ Անչափ շնորհակալ եմ, վստահ եմ, որ շատերն են գալու։ Սիրելի հեռուստադիտող, շնորհակալ եմ նաեւ ձեզ, լավ ու բարի օր եմ մաղթում եւ առաջարկում անպայման բաց չթողնել այս հնարավորությունը ձեր մարմինը ճանաչելու, ձեր ինքնազգացողությունը էլ ավելի բարձրացնելու, որովհետեւ մարմնի լեզվի հետ ներդաշնակվելու միջոցով միանշանակ երջանկության զգացումն է մեծանալու եւ ավելի լայն հնարավորություններ է ձեզ համար ստեղծելու։ Հանդիպելու ենք դեռ զրուցելու ակնկալիքով։ Առայժմ